ընտրական օրենսգրքի շուրջ կան առաջարկներ, որոնք ընդունելի է համարել եւ որ ուժերի առաջարկներն են դրանք, որ հանրապետականը կառավարությունը ընդունելի է համարել։ Դեռևս լայն քաղաքական քննարկումներ այդ հարցը վերաբերյալ չեն անցկացվում։ Մենք դեռ ունենք ներկուսակցական քննարկումներ, որպեսզի վերջնական մոդելը առաջարկեն, կարծում եմ շատ շուտով պատրաստ կլինենք ավելի լայն քննարկումների նաև քաղաքական այլ ուժերի հետ։ Հիմնական հարցադրումը, որը մեր առջև դրված է, դա ոչ միայն համապատասխանեցնել այն գործող սահմանադրության թե տարին, թե ոգուն, այլ նաև գտնել այնպիսի մեխանիզմներ, որոնք իսպարկը բացառեն անգամ հնարավոր, այսպես ասենք, ասեկոսեները, որովհետև պետք է լինեն այնպիսի մեխանիզմներ ընտրական, որ ի սկզբանե պարզ լինի, որ որևէ ընտրախախտման մասին խոսք լինել չի կարող։ Կան որոշ առաջարկներ, ուզում եմ հասկանալ, կոնկրետ որ ուժերի առաջարկներ են եւ հատկապես որ մեխանիզմներին են վերաբերում։ Ընդրական մեխանիզմների կատարելագործման առաջարկությունները, որոնք այս պահին քննարկվում են, հանրապետական կուսակցության առաջարկություններն են, որևէ այլ ուժ դեռևս պաշտոնապես չի ներկայացրել առաջարկություն։ Երեք եղել է հայտարարության ժամին, օրինակ, հակի որոշակի պնդումներ, բայց կարծում եմ դրանք շատ, այսպես ասենք, պարզեցված են ներկայացրած։ Մենք շատ ավելի գլոբալ ենք խնդրին մոտենում, փորձում ենք աշխատել շատ հայտնի փորձագետների հետ, նաև մտածում ենք ինչ ձևով հնարավոր է օգտագործել տեխնիկական միջոցներ, որպեսզի հանրային վստահությունը իսկապես լինի պատշաճ մակարդակի։ Սակայն Դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը եւ ՀԱԿ-ը արդեն հայտարարել են իրենց, բարձրաձայնել են անգամ իրենց առաջարկությունը։ Մտահոգություններն են, դրանք մտահոգություններ են, դրանք դեռևս առաջարկություններ չեն։ Առաջարկություն, երբ մենք ասում ենք առաջարկության մասին, նկատի ունենք շատ հստակ մեխանիզմներ, նաև պատկերացում ինչպես նրանք պետք է կյանքի կոչվեն եւ այլն։ Տեսականորեն կարելի է բազմաթիվ հարցեր ներկայացնել։ Օրինակ եմ ուզում դրեմ։ Ենթադրենք մարդկանց լուսանկարների տվյալների բազան։ Այն անձնագրերը, որոնք ժամանակին են բաժանված եղել, հա, հին նմուշի անձնագրերը, ոչ բիոմետրիկ անձնագրերը, չեն ենթադրել այն ժամանակ էլեկտրոնային բազայի վարում, եւ այսօր Հայաստանի Հանրապետությունը նման բազա չկա։ Պահանջնել նման բազայի ստեղծման նշանակում է սկզբունքորեն ի սկզբանե հարցը մտցնել փակուղի։ Մենք պետք է հաշվի առնենք այսօրվա մեր իրողությունները եւ գտնենք այն լավագույն մեխանիզմը, որը, ինչպես արդեն ասացի, վստահություն կներշնչի։ Դուք մի ժամանակ բացառել եք ընտրացուցակների հրապարակումը, դուք հիմա էլ եք բացառում։ Որովհետև դրա համար բավարար է կարդալ սահմանադրական դատարանի որոշումը, որը համարում է այդ մոտեցումը հակասահմանադրական։